Ինչ որ կատարվում է մեր հայրենիքի շուրջ, եկեղեցու դեմ արշավանք, հիմա սահմանադրության փոփոխելու մասին են խոսում, իմ խորին համոզմամբ ադրբեջանցիները բնակեցվելու նպատակ դա ունի, եւ ըստ էության այն ինչ որ կատարվում է հիմա մեր Հայաստանի շուրջ, չի խոսում նրա մասին, որ մենք խաղաղության մեջ ենք ապրում։ Հետո խաղաղությունը, գիտեք ինչ, ես զինված ուժերում ծառայել եմ, ու ինձ համար ուղղակի կրակոցի բացակայությունը չէ, որ արձանագրում է խաղաղությունը։ Դրա մեջ պետք է լինի եւ տնտեսական կոմպոնենտ, եւ պետք է լինի ադրբեջանցի եւ հայ միջեւ ատելության, չասեմ տոտալ բացակայություն, բայց նվազում, էականորեն նվազում։ Տնտեսական կոմպոնենտ կա։ Ձեզ իշխանավորները կասեն։ Ես համաձայն չեմ այդ պնդման հետ, տնտեսագետ չեմ, չխորանամ թվերի մեջ, բայց Ադրբեջանը դա մեզ վրա չի վաճառում որպես տնտեսական կոմպոնենտ, դա մեզ վաճառում է քաղաքական խաղաղության կոմպոնենտ։ Ինքը մեզ դրանով Հայաստանի հասարակությանը աչքերին թոզ է փչում։ Տեսեք, մեր ժողովուրդը էմոցիոնալ ենք, մենք հայերս շատ էմոցիոնալ ազգ ենք ու առաջի հայացքից պրոցեսները ընկալում ենք էմոցիայով, ոչ թե վերլուծությամբ։ Սա արդեն քանի տարի ապացուցվում է։ Եվ ամեն անգամ այդ խայծը ուտելով, որ ադրբեջանցին պատերազմ չի ուզի, դե արդեն պարտվել ենք, դե տանք, հանգիստ ապրենք, տանք խաղաղություն լինի, ամեն անգամ այդ պատնեշը փլուզվում է, նոր պատնեշ է կառուցում։ Այսինքն մենք ինչ պետք է դրանից հասկանանք, որ Ալիևը, երբ որ իր ամբողջ քաղաքական թիմով տարբեր նախարարներ ասում են, ու Ալիևի խոսքը մեջ բերեմ, որ բռունցք էր ցույց տալիս ուղիղ եթերում, ասում է, որ եթե հայերը իրանց խելոք չպահեն, այս բռունցքով իրանց գլուխը կջարդեմ։ Ես ներողություն եմ խնդրում այս լսողներից, բայց դա Ալիևի խոսքն է։ Այդ մարդը, ֆաշիստը, Հիտլերը, ինքը մի օրում չդառավ Հոլոքոստի գլուխգործոց չակերտների մեջ վերցրած։ Ինքը ունեցել է իր մեջ ներդրված կամ վերապրած այդ ատելությունը հրեաների նկատմամբ։ Հիմա նույնը Ալիևն է։ Ինձ համար, գիտեք, եթե սատանան սկզբում պոզեր չունի, ես չեմ կարող ասել, որ ինքը սատանա չի։ Ես այսպես վերացական ասեցի։ Բայց ըստ էության այդ պրոցեսները, որոնք կան խաղաղության օրակարգում, դրանք խաղաղություն չեն, դա խաղաղության փուչիկ է, որի մեջ ռեալ ֆունդամենտներ երկարատև խաղաղության չկան։ Ալիևը ինչ ասում, ասում է, խաղաղություն կլինի, երբ որ սահմանադրությունը փոխեք։ Արդյոք խաղաղության տրամաբանության մեջ մտնում է ուլտիմատումների դիսկուրսը։ Իհարկե ոչ։ Արդյոք խաղաղության մեջ մտնում է, երբ որ Ալիևը խոսում է ադրբեջանցիների վերադարձի մասին, 300,000 թիվն էլ նշում է։ Նույնիսկ ավել երբեմն որոշ Հա, իրենց մոտ այդ թվաքանակը միշտ աճում է։ Նշում են։ Այո, եւ ես չեմ կարող, գիտեք, պարզ օրինակ բերեմ, բակային օրինակ բերեմ, երբ որ բակում երկու ընկեր վիճում են, ինչ որ երրորդ կողմ ուզում է իրենց հաշտեցնել կամ երկուսը որոշում են հաշտեցնել, մեկը մյուսին չի գնում, ասում է՝ դու սխալ ես, ես ճիշտ էի, ուրեմն դու պետք է քո սխալը ընդունես։ Երկուսն էլ սխալները ընդունում են, ձեռքսեղմում են անում ու սկսում են հարաբերությունը վերակառուցել։ Իսկ այստեղ ձեռքսեղմում չկա, այստեղ պարզապես նազիր եւ վեզիրի ընկալումն է։